Բարև ձեզ, միանգամից հերևս սկսենք, ես Արտուր Մարտիրոսյանն եմ, Հայաստանի Հանրության կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարի տեղակալ, մենք այսօր հավաքվել ենք դիմավորելու, ողջունելու Իգոր Ծրագրով Սփյուռքից ժամանած մեր մասնակիցներից առաջին երկուսին, սա երկրորդ մարդկանց քանակն է, որ գալիս են այս ծրագրով, մեկ տարի աշխատելու Հայաստանում, մենք կուզեք դուք մի փոքր ներկայացրեք, և հետո ես մեր մասով կասեմ նախկին և ապագա։ Սիրո, բարև ձեզ, ես Լիաննան եմ Սիմոնյան, ներկայացնում եմ Սփյուռքի հանձնակատարի գրասենյակը և ղեկավարում եմ Իգոր Ծրագիրը, նախ կուզենայի երկու բառով խոսել ծրագրի նպատակների և փիլիսոփայության մասին, իրականում սա մի ծրագիր է, որը հրավիրում է Սփյուռքի բարձրակարգ մասնագետներին աշխատելու Հայաստանի պետական կառավարման մարմիններում մեկ տարի ժամկետով։ Ծրագրի հիմնական նպատակներից է, ինչպես արդեն շեշտեցի, այսպիսով համարրելով Սփյուռքի գիտական ներուժը, ինտելեկտուալ ներուժը մեր պետական կառավարման մարմիններում, բարելավում ենք մեր պետական մարմինները և նաև մյուս կողմից էլ հնարավորություն ենք ստեղծում, որպիսի մեր մասնակիցները, եթե ցանկություն ունեն հետագայում մնալ Հայաստանում, այդ հնարավորությունը իրենց ընձեռնել, այսինքն մասնագիտական հայրենադարձություն նախթանվում ես կողմից էլ, և այդ առումով շատ ուրախ ենք, որ ծրագիրը արդեն երկրորդ տարին է, ինչ մեկնարկում է, առաջի տարին մենք ունենք շատ լավ եվս համագործակցություն կրթության, գիտության, սպորտի և մշակույթի նախարարության հետ, ինչի համար ուզում եմ հատուկ շնորհակալություն հայտնեմ պարոն Մարտիրոսյանին, պարոն Մարտիրոսյան, շատ շնորհակալություն ձեզ, և շնորհակալ եմ, որ երկրորդ տարին եվս ընդունում եք մեր մասնագետներին ձեր կառույց, հուսով եմ, որ այս տարի էլ ավելի արդյունավետ կհամագործակցենք և ավելի շատ մեր մասնակիցները իրենց պոտենցիալը օգտագործած կգան և իրացված կգան ձեր նախարարությունում, եւս մեկ անգամ շնորհակալություն եմ հայտնում։ Մենք ունենք այս տարի ընդհանուր 50 մասնակիցներ, ովքեր որ մինչև հոկտեմբեր մեզ կմիանան, նաև ունենք ձեր նախարարության կողմից եւս երկու մասնակից, որ կմիանան, եւ այսպիսով մաղթում եմ մեր մասնակիցներին բարի երթ։ Այդքան հեշտ չի լինում իրականում, հատկապես սկզբի ամիսները բոլոր մասնակիցների համար, քանի որ երբ որ իրենց երկրներից, իրենց մշակույթներով և իրենց, այսպես ասած, սովորույթներով գալիս են Հայաստան, մի փոքր դժվարություններ լինում են իհարկե, այդ մշակույթային շոկ էլ իհարկե տեղի ունենում, բայց ես կխնդրեմ մեր մասնակիցներին, և միշտ ասում եմ դրա մասին, որ իրենք ավելի շատ կենտրոնանան ոչ միայն ոչ թե ակնկալիքների վրա, այլ մտադրությունների վրա։ Այս դեպքում շատ ավելի սահուն է լինում այդ ինտեգրման, այդ անցումային շրջանը։ Ձեզ համբերություն եմ մաղթում, նախ շատ շնորհակալ եմ, որ դուք ձեր լավ և բարի պայմանները, այսպես ասած, թողել եք և եկել եք Հայաստան, և ուզում եք օգտակար լինել Հայաստանին և Հայաստանի կառավարությանը, դա խոսում է բացառապես ձեր հայրենասիրության մասին, իսկապես շատ գնահատում ենք և շատ շնորհակալ ենք, և հուսով ենք, որ դուք այնքան կսիրեք կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարությունում ձեր աշխատանքը, որ կուզենաք շարունակել և մեկ տարի հետո ևս շարունակել և մնալ աշխատել և ապրել Հայաստանում։ Ձեզ բարի երթ, հաջողություն և ևս մեկ անգամ շնորհակալություն ձեզ և շնորհակալություն մեր գործընկերներին արդյունավետ համագործակցության համար։ Շնորհակալություն Տիկին Սիմոնյան, ըստ էության Տիկին Սիմոնյանը կարծես թե ամեն ինչ ասեց, ես կփորձեմ մի փոքր անդրադառնալ մեր մասով, որպես կրթության, գիտության, մշակույթի, սպորտի նախարարություն, որը շատ մեծ նախարարություն է, իր մեջ ունի շուրջ 2000 պոակներ և հիմնադրամներ և հաստատություններ, իր համակարգման ներքո կոմիտեներ, հա, գիտության կոմիտեն, լեզվի կոմիտեն, բարձրագույն որակավորումների ճանաչման կոմիտեն, այսինքն մենք ունենք մի մեծ կառույց է, և այստեղ շատ դժվար էր իսկապես ընտրությունը կատարել։ Մենք
Arașnortfel ենք, այո, շատ ճիշտ ընդգծում արեցիք, սա եւ մասնակիցների Հայաստանի Հանրապետության հանրային կառավարման բարեփոխումների տեսանկյունից շատ կարևոր քայլ է, այս Սփյուռքի մասնագիտական ներուժը ծառայեցնել Հայաստանին եւ գիտեք ինչքան հեշտ է պետական կառավարումից դուրս ասել այսինչ ինչու այսպես չի արվում կամ այնպես, սա այդ հնարավորությունն է, որ մտնեն, տեսնեն եւ իրենք իրենց ներդրումը ունենան, որովհետեւ սա շատ կարևոր է, այսինքն դրսում ովքեր որ երբևիցե պետական կառավարման համակարգում չեն աշխատել, շատ-շատ հարցեր շատ ավելի հեշտ են թվում, քան իրականում իրենք կան, որովհետեւ պետությունը ի վերջո ինքը միած շատ մեծ բյուրոկրատական նաև համակարգ է, բառից լավագույն իմաստով այս դեպքում բյուրոկրատիան, որը օգտագործում են, եւ ինքը եւ մենք էլ չունենք, հա, հազարամյա այդ ավանդույթները, մենք ունենք շատ հազարամյակների պատմություն, բայց մեր պետության, պետականության անընդհատության չլինելու պատճառով մենք ավանդույթները դեռ ձևավորման, կարող ենք ասել, որ ձևավորման, զարգացման խնդիրների առաջ ենք կանգնած, եւ դա միասին պետք է անենք։ Ես դա կուզեի ընդգծել, մենք շատ ընդրողաբար ենք եղել այս տարի, արդեն երկրորդ տարին է, իհարկե կա զարգացում, մենք հասկանում ենք, որ սա ձեր պարագայում հայրենասիրություն է, առաքելություն է, շատերը վստահաբար, ես ընդհանուր կասեմ, բայց շատերը շատ ավելի լավ պայմաններ թողելով է, որ գալիս են, ոչ թե իրենց կարիերայի զարգացման համար են անում, հուսով եմ, որ եւ է, եւ եթե դա այդպես է, մենք էլ մեր կողմից փորձել ենք դինել ընդրողաբար, այսինքն օրինակ անցյալ տարի մենք ունեինք 5 մասնակից, ովքեր ընդգրկված էին երկուսը հանրակրթության մեջ, երկուսը մշակույթի ոլորտում եւ մեկը արտաքին կապերի եւ Սփյուռքի վարչությունում։ Այս տարի մենք ունենք, ակնկալում ենք 5 մասնակից, որոնցից երկուսին այսօր դիմավորում ենք, Տիկին Մարինա Ներսիսյանին եւ պարոն Հակոբ Մագդիսին։ Հակոբը Սիրիայից է տեղափոխվել Հայաստան, իսկ Տիկին Մարինան Բոստոնից, այո, Միացյալ Նահանգներից, Բոստոնից, իրենք Հակոբ համապատասխանաբար աշխատելու է երիտասարդական քաղաքականության, լրացուցիչ ու շարունակական կրթության վարչությունում, մեզ օգնելու է ոչ ֆորմալ կրթության, հայդ լրացուցիչ և շարունակական կրթության բլոկով և ոչ միայն, իսկ Տիկին Մարինան հանրակրթության մեջ, որտեղ մենք ակտիվ բարեփոխումների փուլում ենք, ակնկալում ենք նաև մասնակիցներ, մեկ մասնակից գիտության կոմիտեում, կունենանք մեկ այլ մասնակից մշակույթի ոլորտում, և նաև Անի Մանուկյան անով մասնակիցը Կիպրոսից բուհերի վարչությունում։ Ես նայում եմ, որ իրենք 5 հոգի են և 5-ն էլ ներկայացնում են 5 տարբեր երկրներ, այսինքն բերելու են 5 տարբեր մշակույթներ և բերելու են մշակութային շերտեր, այսպես ասենք, որովհետև ի վերջո բոլորս մեկ հայ միասնական մշակույթի կրողն ենք, բայց բերելու են նաև 5 տարբեր փորձառություններ, և իրենց երկրով պայմանավորված և իրենց ստաժի, հա, այդ փորձառության հանգամանքներով պայմանավորված, շատ լիահույս ենք, որ դա իրենց կհաջողի, իրենք կհաջողեն իրենց այս գործունեության մեջ, մենք էլ մեր մասով կստեղծենք լավագույն պայմանները, որ իրենք դառնան թիմի անդամ, մեր մեծ աշխատակազմի անդամ և իրենց լավագույն ներդրումը ունենան։ Մի շեշտադրում, որ դուք արեցիք, որ սա ավելի մտադրություն, պետք է դիտեք որպես մտադրություն, չէ, այդ առումով շատ կարևոր ընդգծում էր, որովհետև գոնե նախորդ տարվա փորձառությունից շատ հաճախ ակնկալիքներով մոտենալը, որ գալիս են փրկելու ոլորտ, փրկելու ենթա ոլորտ, ոչ մի բանի փրկելու խնդիր չկա, այսինքն ամեն ինչ նորմալ գնում է, մեզ պետք է ուղղակի, որ դուք ձեր ուրույն մասնակցությունը ներդրում ունենաք, այնքանով ինչքան կկարողանաք, որովհետև շատ հաճախ մոտենալ խնդիրները բարձրացնողի դերում, փառք Աստծո, այսօր մենք ապրում ենք մի իրականության մեջ, որտեղ կառավարությունը և կոնկրետ մենք մեր մասով շատ բաց ասում ենք մեր բոլոր խնդիրները, չենք վախենում սուր հարցերը ներկայացնելուց, ուղղակի անում ենք լավագույնը դրանք հասցեագրելու համար և ձեզ էլ հրավիրել ենք այդ թվում դրանց աջակցելու համար։ Այսքանը, շնորհակալ եմ։ Խնդրենք երևի, պարոն Մարտիրոսյան, շնորհակալություն ձեզ։ Իրենք խնդրենք մի հատ մասնակիցները երևի ներկայանան, շատ համառոտ ձեր մասին։ Խնդրեմ, Տիկին Ներսիսյան, համեցեք։ Անցնանք այս քանը, դերը մի լի։
Եվ հասարանքում էի մեծերի, փոքրերի, նրանք, որոնք եկած են բարբեր երկրներից հաղթականներ են, և ախլերեն էի սովորացնում իրանք։ Եկել եմ Հայաստան, որովհետև երկերը սիրում եմ, ուզում եմ օգտակար լինել, ինչքան որ դրնամ, և վստահ եմ, որ թե ձեզանից եմ սովորելու շատ բաներ, և ինչ որ դրնամ, իմ գիտելիքները շեր անել ձեր հետ։ Շնորհակալություն, որ ընդունեցիք, որ գալիս եմ, եկել եմ և աշխատում եմ այստեղ։ Նախ ողջույն բոլորին, շնորհակալություն Բարո Մարտիրոսյան այս հնարավորությունը մեզ բացելու համար, և կարծում եմ դա շատ կարևոր է մեր երկրի զարգացման։ Ես ներկայանամ, ես Հակոբ Մակտիսն եմ, ծնված եմ Հալեբ քաղաքում, սովորել եմ Սիրիայում, Մագիստրոս Ասիջան, ունեմ երկու մասնակցություն՝ գենսարեսուրսների կառավարում և հաղորդակցություն, փափուկ հմտություններ, միջազգային ամերիկական կենտրոնից վերապատրաստվել եմ, երկար տարիներ ունեմ մոտավոր 10 տարվա փորձ, միջին արևելքում մի քանի երկրներում եղել եմ, դասավանդել եմ մի քանի միջազգային հաստատություններ որպես դասընթացավար, կոչ, և կարծում եմ այստեղ կարող եմ ընդգծել, որ ոչ ֆորմալ գրթությունը, դա նշեցիք, շատ կարևոր այս օրերում, հատկապես որ պետական և կառավարման նախարարություն ունենակ այդպիսի համագարկ, որը աջակցի ֆորմալ գրթությունի, այսինքն hard skills և soft skills-ը միասին ճանապարհ կնան իրար հետ։ Նորից անգամ շնորհակալություն ուզում եմ հայտնել Սփյուռքի կրասենյակին, դա շատ կարևոր նախաձեռնություն է կանոն, և այստեղ, եթե թույլ կտաք ինձ կոչ անեմ, մեր բոլոր սփյուռքահայերին, որ Հայաստանը մենք չենք կարուցում միայն բարերով և խոսքերով, այլ պետք է գաք, աշխատեք, և ինչ որ դուք ներդրում ունենաք ձեր հանրապետության, այսպես ասած, թիմի հետ, հանրապետության կառավարության և հանրապետության աշխատակազմի հետ։ Շնորհակալություն և բարի երթմախտում եմ բոլորիս։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Իրենց որայց ենք իրենց վարշություն է և արդեն իրենք սիսել իրենց առաջին ուղեր բարի երտ եմ ախտում, շնորհակալություն։ Շնորհակալություն։